Կոնյակի և սիգարի ամենահայտնի սիրահարը սկզբում զինվորական էր, ապա լրագրող, հետո քաղաքական գործիչ։ Նրա գործունեությունը թե իր հայրենիքի, թե աշխարի վրա մեծ ազդեցություն է ունեցել։ Մեր ժամանակներում նրանով կամ հիանում են, իբրև քաջ և վճռական գործչի, կամ վատաբանում, քանի որ ըստ նրա ողջ աշխարում միայն սպիտակամորթները պետք է կառավարեն։ Ուինսթըն Չերչիլ։ Ծնվել է 1874 թվականին Մալբորո հերցոգների տոհմական դղյակում։ Հայրը քաղաքական գործիչ էր, Բրիտանիայի գանձատան կանցլերը։ Մայրը ամերիկացի հարուստ գործարարի Նյու Յորք Թայմս թերթի սեփականատիրոջ դուստրն էր։ Ուինսթոնն ընտանիքի առաջնեկն էր, բայց աշխարհիկ կյանքով տարված ծնողները նրանով առանձնապես չէին հետաքրքրվում։ Նրա ամենամտերիմ մարդը դայակն էր։ Փոքրիկ լորդին 7 տարեկանում ուղարկում են Սենթ Ջորջի փակ դպրոց։ Տղան սովորել չէր ուզում, կարգ ու կանոնի չէր ենթարկվում, և հաճախ դասիարակների մտրակին էր արժանանում։ Նրան պարբերաբար այցելող դայակը նկատում է խարազանի հետքերը, և ծնողները երեխային այլ դպրոց են փոխադրում։ Նույն պատմությունը կրկնվում է 3 տարբեր դպրոցում։ Տղան փառասեր էր, քաջ, նույնիսկ անխոհեմ, դասարանի ամենաանկարգապահ աշակերտն էր։ Սովորում էր միայն այն, ինչ իրեն էր հետաքրքրում։ Գրական շնորք և բացառիկ հիշողություն ուներ, պատմություն լավ գիտեր։ 1889-ին իր փառատենչ պլաններն ի ցույց դնելու համար բոլոր առարկաներից քննություն հանձնելով ընդունվում է ռազմական ուսումնարան։ Ավարտում է կրտսեր լեյտենանտի կոչումով։ Ուինսթընին հուսարական գնդի կազմում ուղարկում են Հնդկաստան։ Այստեղ նա հասկանում է, որ զինվորական ծառայությունն իր համար չէ։ Մոր կապերի շնորհիվ 1895-ին որպես անգլիական թերթերից մեկի ռազմական թղթակից մեկնում է Կուբա, որտեղ տեղացիները ապստամբել էին իսպանացիների դեմ։ Կուբայում մարտական մկրտություն ստանալով գրում է իր առաջին հոդվածները առաջնագծից։ Արժանանում է իսպանական կառավարության մեդալի և գրական հրճակ է ձեռք բերում։ Այստեղ է ձեռք բերում իր երկու սովորությունները՝ սիգար ծխելը և սիեստան, հետճաշյա քունը։ Դարձյալ մոր կապերի շնորհիվ, չթողնելով զինվորական ծառայությունը, ևս մեկ պատերազմի է մասնակցում որպես թղթակից և բավական մեծ գումարներ վաստակում լրագրությամբ։ Աֆրիկայում անգլոբուրական պատերազմի ամենաթեժ կետերի դիպուկ նկարագրություններից բացի մարտերի է մասնակցում, նույնիսկ գերի ինգնում և հանդուգն փախուստ կազմակերպում։ Խիզախ հուսարի համար գլխագին էր նշանակված իր ստացած բարձր հոնորարների չափ։ Պատերազմի մասին մի քանի բեսթսելլերների հեղինակը, որ հասցրել էր նաև հերոսի համբավ ձեռք բերել, 25 տարեկանում թողնում է զինվորական ծառայությունը և որոշում զբաղվել քաղաքականությամբ։ թվականին հաղթում է խորհրդարանական ընտրություններում։ Այդ տարի հրատարակում է իր միակ գեղարվեստական երկը՝ Սավրոլա Վեպը։ 8 տարի անց Չերչիլն ստանձնում է առաջին պաշտոնը, դառնալով կայսրության առևտրի և արդյունաբերության նախարար։ 2 տարի անց ներքին գործերի, այնուհետև ռազմածովային ուժերի նախարար էր, ամենաերիտասարդ գործիչը, որ երբևէ Բրիտանիան ունեցել է այդ ազդեցիկ պաշտոններում։ Քաղաքական հակառակորդները խոստովանում էին, փայլուն միտք, ուժեղ խառնվածք, անսպառ էներգիա ունի։ Չարակամները սիրում էին քննադատել նրա նապոլեոնյան ամբիցիաները։ Ուինսթըն Չերչիլը վստահ էր, իր կարևոր առաքելությունը բրիտանական մեծ կայսրության բարգավաճումն է։ 33-ամյա Չերչիլը ամուրի էր, նրա մասին ասում էին, որ քաղաքականությունից բացի ուրիշ ոչինչ չի սիրում, բայց արդեն 3 անգամ մերժվել էր, մեկ անգամը նույնիսկ նշանադրությունից հետո։ Չերչիլի ամուսնության առաջարկությունն ընդունում է շոտլանդացի ազնվականի դուստր Կլեմենտինա Հոզիեն։ Այդ ներդաշնակ և հաջողակ զույգի մասին հետագայում պատմություններ կհյուսվեն և ֆիլմեր կնկարվեն։ Կլեմենտինան դառնում է նրա լավագույն ընկերը և խորհրդատուն
անգամ քաղաքական որոշումներում։ Չերչիլը պաշտում էր կնոջը, իսկ Կլեմենտինան նրան իդեալական ամուսին էր անվանում, թեև թունդ ծխող էր և հաճախ կորում էր խաղատներում։ Չերչիլների ընտանիքում ծնվում են 4 դուստրն ու որդին։ Չերչիլը տարվում է սոցիալական բարեփոխումներով։ Նրա շնորհիվ Անգլիայում առաջին անգամ սահմանվում են աշխատանքային նորվա տևողության և վարձատրման նորմերը։ Իրականանում է Չերչիլի ևս մի երազանքը, 1911-ին դառնում է ռազմածովային նախարար։ Դա նշանակում էր, որ նրան է վստահված կայսրության անվտանգությունը։ Սա լավագույն բանն է, որ եղել է իմ կյանքում, հիմա կարող եմ ցույց տալ, թե ինչի եմ ընդունակ, գրում է օրագրում։ Չերչիլի դրդմամբ կայսրական բյուջեի ամենախոշոր ծախսերը հատկացվում են սպառազինությանը։ Նա նավատորմը զինում է նոր տեսակի նավերով, սովորում է օդանավ վարել, հասկանում է, որ պատերազմներում ավիացիան է մեծ դեր ունենալու։ Առաջինը նա է կռահում օդային տորմիղը զինել գնդացիրներով և ռումբերով։ Նրա հրավերով են գյուտարար Ռայթ եղբայրները ստեղծում Մեծ Բրիտանիայի ռազմական ավիացիան։ Լորդ ծովակալի դրդմամբ ևս մեկ պատմական որոշում է ընդունվում։ Ռազմական նավատորմում հրաժարվում են ածուխից, հոգուտ հեղուկ վառելիքի։ Նավթի պաշարներ չունեցող Բրիտանիան ձեռք է բերում անգլո-իրանական նավթային ընկերության բաժնետոմսերի մեծ մասը։ Այդ ժամանակից մինչև հիմա Պարսից ծոցը դառնում է թե Բրիտանիայի, թե այլ խոշոր տերությունների ստրատեգիական հետաքրքրությունների տարածք։ Չնայած զինվորական համեստ կրթության, նույն սրատեսությամբ Չերչիլը կանխատեսում է առաջին համաշխարհային պատերազմի սկիզբը։ 1915-ին նա նախաձեռնում է Դարդանելի գործողությունը։ Բրիտանական նավատորմը պետք է մտներ Բոսֆոր և գրավեր Կոստանդնուպոլիսը։ Ճակատամարտն ավարտվում է ջախջախիչ պարտությամբ, անգլիական բանակի 100,000-ից ավելի զոհերով։ Չերչիլը հրաժարական է տալիս։ Գնդապետի կոչումով մեկնում է արևմտյան ռազմաճակատ և նորից հայտնվում առաջնագծում։ Պատերազմից հետո ոչ մի ճակատամարտ չշահած Չերչիլը դարձյալ քաղաքական բեմում է։ Մամուլը գրում է անխորտակելի քաղաքական գործչի մասին։ Նախարարական մի քանի պաշտոններ է ստանձնում։ Երբ Ռուսաստանում բոլշևիկյան կառավարություն է ձևավորվում, Չերչիլը հայտարարում է, որ դա սպառնալիք է ամբողջ քաղաքակրթության համար։ Վարչապետ Լոյդ Ջորջի հրաժարականից հետո գործնում է նաև պաշտոնները։ Նրա կուսակցությունը չի հաղթում խորհրդարանական ընտրություններում։ Այդ ժամանակ է մեկնում ամառանոց, զբաղվում տան վերափոխումով, քարտաշություն սովորում, իր ձեռքով մի քանի շինություն կառուցում, նաև կերպարվեստով տարվում։ Այդ ընթացքում գրում է նաև առաջին աշխարհամարտի մասին իր գիրքը։ Օրական 200 աղյուս էր շարում և գրքի մեկ գլուխ ավարտում։ Համաշխարհային ճգնաժամի 5 հատորները, Մալբորո դուքսերի մասին 4 հատորը, անգլալեզու ազգերի մասին 4 հատորները բեսցելեր են դառնում ու մեծ հոնորարներ բերում։ Սակայն գլխավոր գիրքը համաշխարհային քաղաքականությունն էր։ Միայն թե նրա ասացները բանի տեղ չէին դնում անգամ կուսակիցները։ 1931-ին վիճելով բոլորի աչերի, ձախերի, կենտրոնամետների հետ 7 անգամ նախարարական տարբեր աթոռներ զբաղեցրած Չերչիլը հեռանում է մեծ քաղաքականությունից մինչև հաջորդ մեծ պատերազմը։ Այս շրջանում է հայկական ընտիր կոնյակի նկատմամբ թուլություն ձեռք բերում, նախընտրելով մյուս բոլոր խմիչքներից։ 30-ականներին ոչ ոք ականջ չի դնում նրա զգուշացումներին։ Մինչդեռ քաղաքական վերլուծությունների մեջ վիրտուոս Չերչիլը կանխագուշակում է նացիստների գրեթե բոլոր քայլերը, Ավստրիայի և Լեհաստանի գրավումը, Եվրոպայի օկուպացիան։ Երբ մեծ պատերազմը սկսվում է, Գևորգ թագավորը Չերչիլին առաջարկում է կառավարություն ստեղծել։ 67 տարեկանում վերջապես դառնում է Մեծ Բրիտանիայի վարչապետ։ Բոլշևիզմի մեծագույն հակառակորդը, դաշնակցելով Ստալինի և Միացյալ Նահանգների հետ, կերտում է հաղթանակը։
Չնայած դրան, պատերազմից հետո Չերչիլին չեն վերընտրում վարչապետի պաշտոնում։ Պատերազմից հոգնած, տնտեսապես քայքայված երկրին նա անընդհատ հիշեցնում էր նախկին դաշնակցի, խորհրդային միության և կոմունիզմի վտանգի մասին։ Համենայն դեպս, կոմունիզմի տարածման դեմ նրա ջանքերի շնորհիվ երկաթյա վարագույրը երկար տարիներ իջնում է սոցճամբարի երկրների վրա։ Չերչիլը մեկ անգամ էլ է վարչապետ դառնում 1951-ին, ևս 4 տարի կառավարելով կայսրությունը։ Թեև առողջությունն արդեն այն չէր, մի քանի կաթված ստանալուց հետո էլ հրաժարվում է լքել պաշտոնը։ Dear Churchill, the Swedish Academy expresses its joy at your presence and asks you to convey to Sir Winston a greeting of deep respect. 1953-ին նրան շնորհվում է Նոբելյան մրցանակ գրականության բնագավառում։ Այդ տարի երկու թեկնածու կար՝ Չերչիլը և Հեմինգուեյը։ Մահանում է 1965 թվականին։ Հրաժեշտի արարողությունը մշակվել էր մի քանի տարի։ Նրա հուղարկավորությունը դառնում է Մեծ Բրիտանիայի ամենախոշոր ու մասշտաբային պետական թաղումը։ Արարողակարգը կազմակերպում են Բուքինգեմյան պալատն ու Եղիսաբեթ թագուհին անձամբ։ Նման պատվի պատմության մեջ մի քանի գործիչ են արժանացել։ Իսահակ Նյուտոնը, ծովակալ Նելսոնը, Նապոլեոնին հաղթած դուքս Վելինգթոնը։ Լոնդոնի Սուրբ Պողոս տաճարում հոգեհանգստին ներկա էին 112 երկրի ներկայացուցիչ թագավորական ողջ ընտանիքը։ Հրաշեշտի երրորդյա պերճաշուկ հարարողությունից հետո շատ ավելի նեղ շրջանակում Չերչիլի մարմինը հողին է հանձնվում իր ցանկությամբ տոհմական դամբարանում, ոչ հեռու իր ծննդավայրից։ երկու երկու թվականին BBC հեռուստահանգերության հարցումներով Ուինսթըն Չերչիլը համարվել է Անգլիայի պատմության մեջ մեծագույն բրիտանացին։